Ինչպես նախորդ դարաշրջաններում, այնպես էլ խորհրդային ժամանակահատվածում Հայաստանյան Առաքելական եկեղեցին մնաց մեր ժողովրդին թիկունք եւ զարմանալի չթվա անգամ խորհրդային պետականության ամրապնդման աջակից, դրանով պայմանավորելով մեր ժողովրդի անվտանգության եւ բարգավաճման տեսլականը։ Չնայած մակարոններին եւ տարատեսակ զրկանքներին, հենց այդ էր Հայաստանյան Առաքելական եկեղեցու առաջնահերթ չափորոշիչը։ Այս պատմության մեջ եկեղեցու դերը 1920-ականների եւ արդի պայմաններում կարևոր տեղ ունի հասարակական զարգացման ընկալման եւ հեռանկարի ուրվագծման առումով։ Հիմնական դրդապատճառն է հոգեվորի փնտրտուքը, նյութական գերիշխանության գլոբալ պայմաններում այլընտրանքի արժեվորումը։ Արդի եկեղեցապետական հարաբերության քաղաքական մոդելի ձևավորման գործընթացը ու խնդիրների լուծման գործիքակազմը հասարակության մեջ կրոնական պատկերացումների հանդեպ դիրքորոշումներն առավել ընկալելի կլինեն 20-30-ական թվականների փորձը հաշվի առնելու եւ դասեր քաղելու պարագայում։ Այդ փորձի իմացությունը ուսանելի է ներկայի առաքելական պատկերացման տեսանկյունից եւ նկատելի է եկեղեցու կախվածությունը իշխանության վարչական մեքենայից։ Այն ապագայի համար դասեր քաղելուց զատ, նաեւ ներկայի կենսական նշանակության հոգեվոր քաղաքական հարցերին պատասխան գտնելու հնարավորություն կտա։ Կրոնաեկեղեցական գործոնը հասարակական զարգացման գործընթացում հոգեվոր սոցիալ-քաղաքական բաղադրիչներով կարևորվում է պետականաշինության եւ պետական համակարգի ներդաշնակ կայունության հաստատման համապատկերում։ Պատմության ընթացքում պետություն եկեղեցի հարաբերությունը լեցուն է եւ գործակցությամբ եւ իշխանական հալածանքով։ Խորհրդային շրջանը մեր եկեղեցու պատմության բարդ, վտանգալեցուն եւ ճակատագրական փուլ էր։ Եկեղեցին զրկվել էր նախկին իրավունքներից եւ արտոնություններից, որ հատուկ է գլխավոր տիրապետող եկեղեցուն։ Եվ ի տարբերություն խորհրդային մյուս հանրապետությունների, խորհրդային Հայաստանում մեր եկեղեցին նաեւ միակ հանրապետական նշանակության կառույցն էր նաեւ բացասական հետևանքով, քանի որ պետությունը իր ողջ հարվածը կենտրոնացրել էր միմիայն Հայաստանյան Առաքելական եկեղեցու վրա։ Պետություն եկեղեցի հարաբերությունը այն ժամանակ դիտարկվում էր միակողմանի, այսինքն ինչքանով է եկեղեցին հավատարիմ խորհրդային օրենսդրությանը, հերրու կամ զուրկ որևէ հանրային քաղաքական դերակատարություն ունենալու ցանկությունից, ինչքանով է ծառայում եւ օգտակար իշխանությանը։ Կրոնի եւ եկեղեցու դեմ պայքարում իշխանությունը նաեւ սոցիալական հենարան ուներ։ Զանգվածների տարերային անաստվածությունը, եկեղեցուց արդեն բոլշևիկյան ոգով դասիրակված երիտասարդ սերնդի օտարումը, մարտնչող աթեիզմի համատարած քարոզչությունը իապես խարխլել էին սոցիալական վատթար վիճակում գտնվող խորհրդային Հայաստանի բնակչությանը։ Կոնկուրսի հրանգով ֆիզիկական ոչնչացման սպառնալիքի առջև կանգնեց դարեր շարունակ հայության հոգևոր, կրթամշակութային եւ բարոյադաստիարակիչ գործառույթ իրականացնող հոգեվորականությունը, ինչպես այն ժամանակ էին ասում, որպես հակախորհրդային շահգործող դասակարգ։ Վերացվեց ծխական քահանաների ինստիտուտը եւ հոգեվորականությունը սակավաթիվ պահպանվեց միայն Մայրաթոռում։ 1938 թվականին Մայրաթոռում մնացել էր 8 հոգեվորական, արդեն տարիքն առած անառողջ զառայմալ վիճակում։ Բռնաճնշումների, այսինքն ձերբակալություն, աքսոր, սպանություն ենթարկվեցին ծխական քահանայից ընդհուպ մինչև ամենայն հայոց կաթողիկոսը։ Հայաստանյան Առաքելական եկեղեցին զրկվեց տիրապետող պետական եկեղեցու կարգավիճակից, կրոնական մենաշնորհից, իրավաքաղաքական առումով հավասարեցվեց մյուս դավանանքային հարանվանությունների։ Քանի որ խորհրդային Հայաստանը աթեիստ աշխարհիկ պետություն էր, ըստ այդմ եկեղեցին չէր կարող տիրապետող դիրք զբաղեցնել, նրա դավանանքը չէր կարող բոլոր քաղաքացիների համար պարտադիր գաղափարախոսություն դառնալ, քանի որ այդպիսին էր համարվում մարքսիզմ-լենինիզմը, ինչպես գիտենք։ Գործնականում, սակայն համոզվելով, որ վերջնական հնարավոր չէ լուծարել Հայաստանից առաքելական եկեղեցին անգամ բռնաճնշումներով եւ համատարած քարոզչությամբ, իշխանությունները որդեգրեցին եկեղեցու գործունեությունը նվազագույնի հասցնելու քաղաքական ուղեկից։ Կրոնը եւ եկեղեցին դիտարկվում էր գաղափարախոսության ասպարեզում կոմկուսի մենատենության հաստատման ճանապարհի հիմնական խոչընդոտ։ Դարեր շարունակ հայության հոգևոր բարոյական արժեհամակարգի գաղափարական հենք հանդիսացած եկեղեցական գաղափարախոսությունը ենթակա էր ոչնչացման։
Եկեղեցին զրկվել էր առնվազն խորհրդային Հայաստանի հայությանը համախմբելու եւ առաջնորդելու գործառույթից։ Հակակրոնական պայքարի քարոզչական գործառույթում կարևոր նշանակություն տրվում էր դասագրքերի ու հանրամատչելի գրականության հրատարակությանը։ Դրանք քարոզչական բնույթի են եւ զուրկ գիտականության որևիցե նշույլից անգամ, եւ արդեն 1940-ական թվականներին կորցրել են պահանջարկը։ Մեր նախնական հաշվարկներով 20-30-ական թվականներին հրատարակվել է շուրջ 100 անվանում կամ 100 միավոր հայերեն լեզվով գրքույթ, դասագրքեր, ընդհանուր Երևանում եւ ԽՍՀՄ հանրապետությունում ընդհանուր 350,000 տպականակով, այսինքն ցավով պետք է փաստագրել, որ գրադարաններում ոչ միայն Երևանյան, այլև տարբեր փաստորեն կա կամ քաղաքացիների մոտ 350,000 մաշտոյցան տարերով տպագրված բարեբուն իմաստով կնեք այդ բարի համար ա, տպագիր ա, իսկ 350,000-ը դա առելի սխական թիվ է։ Կրկին ցավ պետք է նշեմ, որ խորհրդային հակակրոնական քաղաքականության գաղափարախոսական հիմնավորման գործընթացին ակտիվորեն մասնակցեցին նաև այն ժամանակվա պաշտոնական պատմագիտությունը։ Իշխանությունը մշտապես ոտնահարում էր պետությունից եկեղեցու անջատման սկզբունքը եւ պարբերաբար խառնվում եկեղեցու ներքին գործերին։ Վարկաբեկում եւ տեղեկատվա քարոզչական ասպարեզում մենաշնոր դիրք զբաղեցնելով շեփորահարում, այսպես կոչված, ինչպես այն ժամանակ էր ձևակերպումը, եկեղեցական հակահեղափոխության միֆը։ Իրավական տեսակետից իշխանությունն ապարբնդում էր այն քաղաքական կամայականությունը, որ իրականացում էր եկեղեցու նկատմամբ, այդ կազմակերպությունների համեմատ խտրական դրության մեջ դնելով, զրկելով սոցիալ-տնտեսական կյանքում ցանկացած իրավական գործունեություն ծավալելու տարական հնարավորությունից, անգամ բարեգործություն կատարելու հնարավորությունից։ Հոգևորականը դիտարկվելով որպես հակահեղափոխական տարր, ենթակա էր բոլոր խիստ պատիժներին, հույքի զրկումից ընդդեմ աքսոր եւ մահապատիժ։ Հակակրոնական քաղաքականությունը ամրապնդվեց սահմանադրորեն։ Եկեղեցին զրկվում էր կարևորագույն ու առաջնահերթ քաղաքացիական իրավունքներից, ընտրական ու սեփականության, դադարում իրավաբանական անձ լինելուց, իրավական առումով նույնականացվում հակահեղափոխական տարերին։ Այդուհանդերձ, դառնալով բազմակողմանի բռնաճնշվող կառույց, եկեղեցին կարողացավ շարունակել գործել անգամ աթեիստական պայմաններում։ Ինչևէ, պատմությունը ապացուցեց եկեղեցու դեմ բռնի միջոցառումների սնանկությունը, հայաստանյան առաքելական եկեղեցին չվերացավ եւ անգամ խորհրդային միության խիստ միակարծության պայմաններում եկեղեցին շարունակեց մնալ միակ, շեշտում եմ, միակ լեգալ գործող կառույցը, ում գաղափարախոսությունը էապես տարբերվում էր իշխող Կոմկուսի գաղափարախոսությունից։ Այս հանգամանքն ինքնին խոսուն է եւ հետագա բոլոր տեսակի իշխանություններին լուրջ մտածելու եւ իրապաշտորեն գործելու պատգամ է հաղորդում։ Չնայած աթեիստական քարոզչությանը, այնուամենայնիվ 1937 թվականին, երբ անցկացվեց խորհրդային միությունը մարտահամար, միանգամայն այլ պատկեր ստացվեց։ Այսպես, մարտահամարի համաձայն խորհրդային միությունում 16 եւ ավելի բարձր տարիքի բնակիչների շրջանում պարզվեց, որ հավատացյալներն ավելի շատ են, քան անհավատները։ Եվ այդ ցուցանիշը բուն արդեն խորհրդային Հայաստանի պարագայում ավելի բարձր էր։ Եվ արդեն միայն հայրենական մեծ պատերազմից հետո Կոմկուսը էապես փոխեց կրոնի հանդեպ քաղաքական ուղեգիծը, անգամ լուծարվեց պետության մինչ այդ պետության անսահմանափակ աջակցությունը վայելած եւ արդեն սակայն բալաստ դարձած նույն պետության համար մատնչող անաստվածների միությունը։ Ինչևէ, եզրափակելով ներկայացնել պետություն եկեղեցի հարաբերության քաղաքագիտական արդիականությունը պայմանավորող մի շարք բաղկացուցիչներ։ Հաստայնած առաքելական եկեղեցին կազմակերպչական կառույցով ու գաղափարախոսությամբ խորհրդային բռնաճնշումներից եւ ներկայումս տարատեսակ աղանդավոր ու այլ կրոնա հարանվան միավորների հայտ գալուց շարունակում է մնալ հայության, ընդհանրապես եւ հայության հիմնական գլխավոր եկեղեցակրոնական կառույցը, հանրության բոլոր խավերի վրա հոգեվոր գաղափարական ազդեցությամբ, որից կախված է, շեշտում է նաեւ պետական իշխանության քաղաքական կայունությունը։ Երկրորդ, այս թեմայի իմացությունը հնարավորություն կտա այժմ
հնարավորինս անաչառ եւ իրատեսորեն կառուցել պետություն եկեղեցի հարաբերակցությունը։ Երրորդ, նորանկախ պետականության պայմաններում, մանավանդ անցումային կայացման փուլում, եկեղեցու աշխարհասփյուր կառույցների իսկական ներուժի օգտագործման անհրաժեշտությամբ, հոգևոր ներդաշնակության, հանրային կոնֆլիկտների կարգավորման դերակատարմամբ, պետականության ամրապնդման իրական եւ համակողմանի նպաստման հնարավորություններով։ Գլոբալացվող աշխարհում հայաստանյան առաքելական եկեղեցին հայության ազգային եւ համամարտկային ավանդական արժեհամակարգի մինչ այժմ պահպանված համահայկական եւ համաշխարհային ցանցային կառույցն է, էությամբ հիմնված ժողովրդայնության հիմնասկզբունքի վրա։ Եվ հինգերորդ, այժմ Հայաստան պետության նորանկախ պայմաններում պետություն եկեղեցի հարաբերության խնդիրն արդիական է, ինչպես գիտենք, բավականին կենսական եւ վտանգահարույց։ Եվ այդ առումով խորհրդային անցյալի դասերի ընկալումը, սերտումը ու անհրաժեշտ հետևությունների կատարումը խիստ հրատապ է եւ ուսուցողական կորստաբեր սխալներից հետագա խուսափելու եւ զերծ մնալու նպատակով։ Եվ քանի որ բարեբախտաբար պատմաբաններով են հավաքված, հակիրճ մի քանի ռեպլիկի կարգով դիտարկում, խորհրդային շրջանի հատկապես 20-30-ական թվականների մասնագետ կամ այդ շրջանով զբաղվող եզակի պատմաբաններ են մնացել եւ 20-30-ական թվականներին, եթե վերցնենք իշխանական համակարգը, մոտ 10 կենտրոնի առաջին քարտուղար է եղել։ Ներկա տերմինով ասած, վարչապետների կամ ազգային ժողովի նախագահների թիվը ավելի շատ։ Արդարադատության նախարարներ, գերագույն դատարաններ կոչվում, գերագույն դատարանի նախագահներ, հանրապետության դատախազ, ներքին գործերի նախարար, պետանվտանգության նախարար ու հազար ու մի այդ նմանատիպ նախարարություններ հանրապետական եւ շրջանային, այդ բոլոր տասնյակ արդեն 100-ից անցնում է այդ գործիչներից բացառությամբ զբաղվող 20-30-ական թվականի խորհրդային Հայաստանի պատմության մասնագետներից հասկանալու են նույնիսկ պատմաբանները այդ բոլորին չեն ճանաչում։ Պատմության մեջ մնացել են, որ հիշվում են Միասնիկյան, Խանջան եւ եւս մի քանի հոգու անուններ, այսինքն մոռացության են մատնվել։ Լուկաշին, հա, դե պատմաբան եք, պարոն Գրիգորյանից նկատի ունեմ ընդհանուր մեր հանրային ընկալման մեջ, հասարակության մեջ ոչ մեկը չի ճանաչում, հասկանալի է դա։ Մյուս կողմից եկեղեցու դեմ պայքարող գործիչների գերակշիռ մասը, առնվազն 90%-ը արժանացավ այն ճակատագրին, որին իրենք դրդում էին կամ բուն եկեղեցուն, այսինքն եթե չգնդակահարվեցին, պարտադիր կարգով աքսորվեցին, ու ոչ միայն իրենք, եւ ոչ միայն ղեկավար կազմ, այլև ներկա տերմինով ասած մարզային եւ շրջանային մասշտաբի գործիչները։ Ասենք Չարաբաստիկ Մուղդուսուն անունը առավել հայտնի է, ներքին գործերի կամ պետավտանգության նախարար, թվում էր, որ սմա պետք է մնա իշխանության, բայց ոչ միայն ինքը գնդակահարվեց, այլև ընտանիքը, կնոջն էլ աքսորեցին, երեխաներին էլ։ Այսինքն ինչ որ ցանում ես, այն էլ հնձում ես, սակայն նաև հայ եկեղեցին ի տարբերվում էր, ասենք մասնավորապես օրինակ ռուս ուղղափառ եկեղեցիներով, որ Հայաստանում, խորհրդային Հայաստանում ընդհատակյա եկեղեցական, ընդհատակա եկեղեցի չեղավ, զինված պայքար, զինված ապստամբություն չեղավ, ի տարբերություն խորհրդային Ռուսաստանի։ Եվ նաև մի քիչ արդիականացնելով, հիշում եք մի քանի տարի առաջ, որ Վեհարանի գրասենյակը, որ այդ նոր մարտնչողներ, դիվանատունը, նոր մարտնչողներ մտան եւ քյաբաբուտելով են զբաղված, այն ժամանակ է կային, կոչում են ազատ եկեղեցականներ։ Նրանք էլ այդ կային էլի հոգեորական ներկային, բայց ով է հիշում դրանց անունը։ Ժամանակին, որ մահացան, թաղողի չունեին։ Աշոտ նախկին Սրբազանին 7-րդ օրվա ադվենտիստները թաղեցին, թաղողի չուներ։ Մինչ այդ տասնյակ տարիներ հավատարիմ ծառայել էր եւ բանականությունից զրկվեց անցավ կողմ։ Մյուս կողմից մարտնչող աթեիստների միություն կար, բարեբախտաբար մոռացվել է, ոչ մեկը չեն հիշում,
մասիվ եկեղեցին հանձնեցին դրանց, որպեսզի ստեղծի աթեիզմի կամ հակակրոնական պայքարի թանգարան, ամեն տարի պետությունից, ինչպես հիմա են ասում, հարկատուների փողը տրվում էր, որ թանգարան ստեղծեն 1 տարի, 2 տարի, 3 տարի չկար, վերջ հանձնաժողովը գնացնուք ես, տեսև այդ եկեղեցում թանգարան չկա, փոխարենը գարեջուր են վաճառում։ Ասեցին, բայց թանգարան պիտի ստեղծեք, ասում ա դե թանգարան ստեղծենք, դրանից օգուտ քաշ չկա, գարեջուր ծախում ենք, բոնի օգուտ կա։ Հիմա ասինքն եկեղեցու դեմ պայքարողների բարոյականը եւ գաղափարախոսական տեսլականը դրան է հանգում։ Եվ ավարտելով մեր պատմաբաններից Դե հիմա է վարիչ, հետո կարող վարիչ չլինի։ Եվ մեկ օրինակ, որպես պատմաբաններով ենք հավաքված, մեր պատմաբանների շրջապատից բերեմ, տեսեք, եթե 20-30-ական թվականներին այդքան կուսակցական պետական գործիչները բոլորը կամ մեծ մասը մոռացան մատնվեց եւ հիշվում է Գևորգ 5-րդ Սուրենյանցը եւ Խորեն առաջին Մուրադ Բեկյանը։ Նրանք մնացի պատմության մեջ որ հիշում են։ Մեր հետագայում արդեն մեր ականավոր պատմաբան Աշոտ Հովհաննիսյանի օրինակով բերել, որը մեր համար իհարկե մեծավաստակ ականավոր պատմաբան է։ Սակայն Աշոտ Հովհաննիսյանը 20-30-ական թվականներին Կոմկուսի գլխավոր քարտուղարն էր լուսավորության ժողկումը եւ եկեղեցու դեմ պայքարի գլխավոր պատասխանատուն, եկեղեցու դեմ պայքարի նաչալնիկն էր։ Առավոտի ծիրիգուն Աշոտ Հովհաննիսյանի հոդվածները, գրքույկները որ նայեք, վերջը Աստված էր բետարից ազատի։ Ինչ եղավ։ Աշոտ Հովհաննիսյանի բախտը բերեց դե Ստալինը չգնդակա արեց, աքսորեց, դղաքսորից արդեն մեր բախտը բերվեց, որ դաստիարակված, վերափոխված, վերադարձավ ու կոթողային, ասենք Նալբանդյանն ու ակնարկները, դրվագները գրեց, սակայն մեկ ուրիշ հանգամանք։ Չնայած այն պարագային, որ Աշոտ Հովհաննիսյանը ճեմբարանում քանի տարի դասատու էր, դասախոս էր աշխատել, այսինքն Էջմիածնի հացը կերել էր, Էջմիածնի փողը ծախսել էր, բայց հետո Էջմիածնի դեմ նույն պայքարի գլխավոր ղեկավարն էր առաջամարտիկը, չնայած այդ հանգամանքին 100 տարի հետո էլի մեր Գարեգին երկրորդը իր հոգացությամբ եւ մեր երջանկայի շատակ պրոֆեսոր Պետրոս Հովհաննիսյանի աշխատասիրությամբ Մայրաթորը տպագրեց Աշոտ Հովհաննիսյանի հոդվածների ժողովածուն։ Նույն ձևել էլի այդ մարդը գործով է մնում։ Նույն ձևել ինչպես Գևորգ Սուրենյանն ու Խորեն Մուրադ Բեկյանը մնացին այդ 20-30-ական թվականների այդքան գործիչներ կային, ՑԿ-ի առաջ քարտուղարներ, վարչապետեր, NKVD-ի պետեր, դատախազներ, Մուղդուսի եւ այլն, ով է հիշում դրանց։ Նույն ձևել Գարեգին երկրորդն է մնալու Աշոտ Հովհաննիսյանին հիմա ինչ ասես ուրիշը լիներ, կասեր դա մեր դեմ ինչ ասես 10 տարի մեր դեմ պայքարել է։ Ինչ ցեխում ուր ասես մեր գլխին թափել է։ Աշոտ Հովհաննիսյանի գրածները պարոն Գրիգորյան որ նայեք, չէ։ Էլ ասելու չի ինչ